Իրավունք թերթից Հայկ Գևորգյան, կան սփյուռքահայեր, որոնց Հայաստանը այս օրերին որևէ օգնություն է հատկացրել։ Կան սփյուռքահայեր, որոնց Հայաստանը օգնություն է հատկացրել։ Ասեմ, որ դիմորդներ սփյուռքահայեր, որոնք Հայաստանին դիմել են ինչ-որ կոնկրետ օգնությամբ, ես ճանոթ չեմ։ Ես գիտեմ մարդկանց, որոնք օրինակ երբ քաղաքացի են, այսինքն սփյուռքահայ են թերևս, բայց Հայաստանի քաղաքացի են եւ ուզում են Հայաստան գալ։ Նման մարդիկ եղել են անցյալում կան հիմա, բայց սփյուռքահայեր, որոնք ասենք դիմում են եւ ասում են, գիտեք, մենք այսինչ բանը չունենք, օրինակ, այսինչ ծառայությունը չունենք, խնդրում եմ մեզ դա հասցրեք, նման դիմումներ չունենք։ Կրկնում եմ, հիմնականում մարդկանց դիմումները կապված են Հայաստան տեղափոխվելու, Հայաստանում հայտնվելու հետ։ Շատ բարի, Հայկ Գևորգյանը եւս մեկ հարց ունի, իր գրել է մեր տեղեկություններով կան սփյուռքահայեր, ովքեր ուզում են այստեղ անցկացնել կարանտինը, որոնք ունեն այստեղ տներ, նշելով, որ Հայաստանում քիչ թե շատ շարժ կա, քան այն երկրներում, որտեղ իրենք այս պահին բնակվում են, նման դիմումներ ունեք եւ ինչ եք պատրաստվում անել։ Արդեն հարցին կարծեմ պատասխանեցինք, ուրեմն մենք որպես պետություն ունենք ինչ-որ հնարավորություններ։ Մեր հնարավորությունները, ոնց որ բոլոր պետությունների հնարավորությունները անսահմանափակ չեն։ Մենք շատ բան կուզենք անել, որը չենք կարողանում անել եւ Հայաստանում բնակվող եւ ասենք դրսում գտնվող մեր քաղաքացիների համար, բայց չենք կարող անել ֆինանսների եւ ռեսուրսների սահմանափակ լինելու պատճառով։ Համոզված եմ, կան մարդիկ, ինչպես նշեցինք, որոնք կուզեն իրենց կարանտինը անցկացնել Հայաստանում, սակայն ինչպես այդ մարդկանց հասցնել Հայաստան, դա մեկ այլ հարց է, եւ երկրորդ հարցն էլ կա, որ այդ մարդկանց Հայաստան հասցնելուց հետո պետք է մենք կարողանանք պատրաստ լինել մեծ, այսինքն նման հոսքեր ընդունելու։ Մենք այս պահին ռեալ պատկերացում չունենք, ցանկացողների թիվը մի քանի հարյուրն են, որոնց մասին ասենք մենք գիտենք, մի քանի հազարն են, մի քանի տասնյակ հազար են, թե մի քանի հարյուր հազար են, եւ չգիտենք այդ իրավիճակը ինչպես է փոխվելու հաջորդ ամիսների ընթացքում, կախված նրանից, թե այս համավարակը ինչ զարգացում կունենա։ Հետևաբար մենք մեր հնարավորություններով, պետական բոլոր հնարավորություններով, սփյուռքի հնարավորությունների մոբիլիզացման միջոցով նաեւ փորձում ենք բոլոր մեր հայրենակիցներին հասցնել այն օգնությունը, որը իրատեսորեն կարող ենք հասցնել։